Հանկարծ ինչ է, որևէ Չէ, բացառվում է, որևէ ինձնից հեռու կանգնեք։ Մի հատ ինձնից հեռու կանգնեք։ Բոլորս էլ հեռու ենք կանգնած։ Բոլորդ ինձնից հեռու կանգնեք։ Բացատրեք ինչ խնդիր ունեք։ Դե ասացինք ձեզ։ Եղբայր, ինչ է, ինչի համար եղբայր, պարոն, ենթադրում եմ, ես ձեզ որևիցե վատ ձևով եմ դիմում, եղբայր։ Երբ որ արդեն ինձ մոտեցել եք ինչ-որ մեքենայի մեջ ճշտեք, այդ արդեն վատ է։ Հարգելի քաղաքացի, ինչ անում է ոստիկանությունը օրինը չափա, մենք ձեզ անձը ճշտելու համար հրավիրում ենք ոստիկանության բաժին։ Մեր գործողությունները օրինական են։ Անօրինաչափ բան ենք արել մենք։ Մենք չենք ասում դուք անօրինաչափ գործողություն եք կատարել, մենք անձը ճշտելու համար ձեզ ժողովուրդը բոլորի անձը ճշտել։ Քաղաքացին ինչ որ բանում կասկածվում է։ Ինչի համար է ճշտվում։ Կասկածվում է քաղաքացին։ Ինչի համար է Օպերատիվ տվյալներից ելնելով գաղտնիապահ։ Խնդրում եմ կամերայի տեսախցիկը մի փակեք։ Դեժուրնի նախադասություններով եկեք չխոսենք իրավական կատեգորիա։ Մարդը ինչ որ բանում կասկածվում է, թե ոչ։ Ինչու՞մ է կասկածվում, պարոն ոստիկան, քաղաքացին։ Այ ես եկա, ես սարերից եմ գալի հիմա։ Իմացա ես ինչ է կատարում էստեղ, եկել եմ տեսնում ինչ է կատարում, եկել եք ասում եք գնանք քո անձը ճշտենք։ Ժորժ ջան, դուք ինձ ճանաչում եք ժուրնալիստները։ Էական էլ չի ճանաչում, թե չճանաչում, ինչ որ բանում ձեզ մեղադրում է։ Դուք եղել եք։ Եթե մարդը ինչ որ բանում մեղադրում է, ասեք մենք էլ իմանանք։ Չէ, ուրիշ բաց Ոնց քթո եք ոնց Արդեն բռնել եք։ Ես ձեզ գնանք ոստիկանության բաժին։ Մենք ոչ բան ենք ձեր անձը։ Անձը ճշտեցիք։ Չէ, մենք չենք ճշտել անձը։ Չէ, դե խնդրում եմ, դե ավելորդություն չանեք, ես շատ խնդրում, նստեք Ինձ չէ հերեք, Ոչ, բացառվում։ Հարգելի Անցեք։ Բացատրեք։ Դե ասեցի, անձը ճշտեցիք։ Անձը ճշտեցինք, հետո։ Ոչ, ունեք համապատասխան։ Եթե ինչ որ խնդիր չառաջանաց, ես բաց կտամ։ Ձեզ բավարար է։ Մեքենայի փաստաթուղթը ցույց տալիս, տեղ կա անձնագիրը, որ բավարար չէ։ Ինչ փաստաթուղթ է ցույց տալիս։ Չենք հրում, դες չենք փորձում։ Մեքենան նստի։ Այդպես բան ասում։ Հարգելի, ինձ ոչ բան պետք չի ցույց տալու։ Անձն եք Նստեք մեքենա։ ճշտեք, անձը ճշտեցիք։ Ես ձեզ կխնդրեմ մեքենան Անձը մենք բոլորս նստեք, հա։ Այո, դե դրա համար, որ վատ բան Ունեցեք սարքավորում Всё։ ձեր մեքենայի Իրանք մեջ, մտնում են մեքենայում։ Չենք տրամադրում, ոչ մեկին էլ չենք տրամադրում։ Որ չեք տրամադրում անձը ճշտելու համար, Այո։ ձեր մեքենայում ունենալու եք սարքավորում, որով կարողանում եք իր անձնագիրը տեղադրել և Դա մեր անձը մեքենաների ճշտել։ մեջ այդպես սարքավորումներ Որ չկա, չունենք։ ուրեմն բավարարվեք ցույց տված փաստաթղթով։ Всё։ Ես կխնդրեմ, անցնեք, նստեք մեքենան։ Կարող եք ասել, մարդը ինչու՞մ է մեղադրել։ Առաջարկ։ Չեք ուզում ենթարկվել։ Ձեզ հրավիրում ենք ոստիկանության բաժին։ Այսինքն, հրաժարվում եք գալ։ Չեք ուզում կատարել մեր օրինական Ինչի համար եք Ինչն է Ես ասում եմ ձեզ, որ Իմ օրինական պահանջը Հայաստանի քաղաքացի։ Այո։ Օրինական պահանջն Ինչ էլ ճանաչ դուք ստացել։ էլ Մենք որ մեկի հետ ենք խոսում, ձեր հետ, թե իր հետ, ընկեր ջան։ Դե բարի եղի, ուրեմն դու քո տեղում կանգնի, լսի, լսողի դերում ես, հա։ Դա արդեն Всё, ճանապարհ տվեք։ Всё, ես կխնդրեմ ձեզ նորից և նորից, մեկ անգամ ևս կխնդրեմ, նստեք մեքենան, որ Արեք նստեք մեքենան։ Ձեր անունը ոնց էր։ Իմ անունը ես 75 անգամ ասացի։ Գեղանկարիչ Նիկոլ Աղաբաբյան։ Նիկոլ։ Քաղաքացին է, ես կխնդրեմ, որ նստեք։ Քաղաքացի պարոն Աղաբաբյան։ Պարոն Աղաբաբյան, կներեք։ Ես կխնդրեմ, Ես հրաժարվում եմ ենթարկվել։ Ինչի համար։ Խնդրանք։ Որովհետև չեմ ուզում ես։ Անօրինական պահանջ։ Անօրինական պահանջ, այո։ Անօրինական ոչ մի բան չկա։ Պարոն ոստիկան, բայց քաղաքացին ցույց տվեց, չէ՞, Դա իմ օրինական պահանջն է, որը որ ես բոլոր Բոլորի հետ կետը ասեք։ Ինչ Ես ձեզ ասում եմ, նստեք մեքենան։ Չեմ ուզում նստել։ Ո՞նց չեք ուզում։ Տենց։ Դուք ուզում եք, Ուզում եք ինձ վրա բռնի ուժ գործադրել։ Ինչի համար։ Որ կարելի է նորմալ, ես ձեզ ասում եմ, նստեք մեքենան։ Եթե ես չեմ ուզում նստեմ, ուրեմն խնդիրը փակում է, ճիշտ է։ Պարոն ոստիկան, բայց քաղաքացին Ես ցույց տվեց կխնդրեմ։ իր փաստաթուղթը։ Փաստաթուղթը տեղ պասպորտը, որի վրա ոչ կա նկար, Մեքենայի ձեր պասպորտը ոչ նկար կա, ոչ էլ անձը։ Հարգելի, հարգելի, հանգիստ եմ։ Ինձ բացատրեք օրենքի կետերը, որի հիմքով դուք իրավունք ունեք ինձ Դե ձեր առայժմը չի։ Ավագ լեյտենանտի հետ։ Սուբորդինացիա Դիստանցիա պահեք։ Ուրեմն լավ կլինի չբղավեք այդտեղ։ Եթե ձեզ Ուրեմն ձեզ որ ոչ մի խոսք չի հասնում, լավ կլինի չբղավեք։ Ով ասել որ խոսք չի։ Ուրեմն դուք կանգնեք, Ազգային ժողովա Գալուստ Սահակյանն էլ միկրոֆոնս պիտի Ուրեմն հանգիստ կանգնեք։ Հանգիստ կանգնեք ձեր տեղում։ Դե կանգնած յուրաքանչյուր քաղաքացի Հանգիստ կանգնեք ձեր տեղում, ավելորդ բաներ մի խոսացեք։ Հələ հարցը ավելորդ ով ասել։ Դե հələ չի երևում ով է խոսում։ Դուք եք խոսում։ Ես ձեր հետ խոսում եմ իրավական դաշտում։ Լավ չեք խոսում, ուրեմն ճիշտ չեք խոսում։ Այո, դուք լսեք։ Դե всё։ Հիմա ես ձեզ հարց եմ տամ, ինչու՞մ է քաղաքացին Անձը ճշտելու համար։ Ամեն քաղաքացու դուք հո չեք կանգնեցնելու Որը որ կասկածելի է դրա համար։ Հասկացա, ինչու՞մ է կասկածում, ինչու՞մ եք կասկածում։ Ինչու՞մ է կասկածում։ Բեսպրեդել եք անում։ Հանգիստ նստեք մեքենան, հա։ Ես կխնդրեմ նստեք։ Իմ վրա ուժ չկիրառի։ Հիմա ինձ ասա իմ իրավունքները ինչի համար Լավ, նստեք մեքենան։ Ո՞ր։ Լավ։ Ես գիտեմ ինչի իրավունք։ Հիմա իմ իրավունքները ասա։ Ինչի համար ես պետք է մեքենա։ Ես սա գնա, գնա։